Можешь рассказать свою историю взросления, скажем так, детства, юношества, отрочества, да? Какие самые яркие моменты у тебя остались за эти периоды, и вот что на тебя повлияло, что ты решил именно стать художником? Наверное, начнем с детства, да? Что тебя больше всего Մեր մանկությունը, իմ մանկությունս իրականում շատ ծյուրին չի եղել, քանի որ մենք այն սերունդն ենք եղել, որը ապրել է երկրաշարժը 88 թվականի ու դորից հետո արդեն հետ երկրաշարժյան խնդիրներ, խնդիրներ, հացի խնդիր, աշխատանքի խնդիր, լույս, ջուր եւ այլն, այդ ամեն ինչը կա, գիտեն բոլորը ու ես իրականում կուզեմ շնորհակալություն նաև հայտնեմ իմ ծնողներիս, որոնք որ այդ ամեն ինչից չեն ավելի թուլացել ու մեզի փորձել են այդ մշակույթի ու արվեստի հետ մեզի մոտեցնել, որովհետև ամենաանկեղծ ու մաքուր բանը այս կյանքում արվեստն է, մշակույթն է ու իմ ծնողների շնորհիվ մենք մոտեցել ենք այդ արվեստին, մշակույթին ու այդ ամեն ինչից հետո մենք սիրելով հանդերձ երկու եղբայրս էլ այսօր մշակույթի, արվեստի մեջ մենք մեր գործը կենենք ու երևի թե այդ ամեն ինչը նպաստեց նաև այդ համառությունը, պայքարը, տեսնելով այդ ամեն ինչի նկատմամբ պայքարը նպաստեց, որ մենք փորձենք պայքարել, որպեսզի կարողանանք մեր թեկուզ բողոքը, պայքարը նաև փորձենք արվեստի միջոցով փոխանցել կամ ցույց տանք ամբողջ աշխարհին։ Ոչ մենակ այդ էլի խնդիրները շատ։ Как вот еще можешь привести, может, какие-то примеры из жизни, вот как искусство, культура, то есть понимаю, что были и тяжелые моменты, когда руки опускались и хотелось озлобиться, но как она помогала тебе вот вытащить именно на позитив, потому что это не какое-то несчастье, а что-то урок, который нужно выучить и с которым ты станешь более сильнее. Շատ հետաքրքիր հարց է տվել, շատ երկար տարիներ ես այդ հարցերին չեմ կրնացել պատասխանել, անկեղծ չեմ եղել, բայց մեկը փորձեմ անկեղծանալ այդ երկրաշարժի օրերին, երբ որ մենք ամենափրկիչի հայատն ենք, իմ համար այդ ուժը, այդ լույսը եղել է մեր շանսոնը, Շարլ Ազնավուրը, որի այդտեղ եղած ժամանակ ես եղել եմ։ Ինձ փախտ է վիճակվել, ես իրան այդ իրասիկ տակտուբլոն կայով տեսնիմ ու ինքը միշտ ինձ համար եղել է այդ արվեստի ու այդ ուժի ու երբ որ ինքը քսերոր պետք է ամեն ինչ լավ եղնի, ինձ համար հենց Շարլ Ազնավուրը իրականում եղել է հենց այդ քուստ իր ասած, երբ որ կթուլանաս, հայ, երբ որ ամեն ինչը կնամ է բամ աբարձուն թվակեզի, բայց չէ, այդ ուժը ինքն ինձ համար եղել, առանցքում իրականում ինքն է եղել։ Որովհետև հենց դու երբ որ փոքր կեղնիս, կտեսնիս քո միջավայրը լրիվ ամեն ինչը խաթարված, դու հեշտ բան չես հասկանա, կորցրել ես իրականության զգացողությունը, գիտես թե աշխարհը վերջն է աշխարհի, այլ ուրիշ բան չկա, ու երբ որ կտեսնես այդ պաբիգին որ ինքը ամեն ինչը ոսկի կուզե լավ եղնի ու հետո այդ ինձ համար միջև այսօր ես այդ իմ Հայաստան երկը, հա, երբ որ կլսեմ, հենց այդ օրերը կապրեմ ես։ Тогда вопрос, вот ты затронул Шарля Азнавура, а какие ценности, какие убеждения он помог тебя сформировать? Ես կնամ ասեմ, որ ոչ թե ինքն է իր եղնելով հանդերձ այդ արժեքները, հա, իրականում այդ արժեքները մեր ծնողներն են մեզի տվել։ Իմ ծնողներս են տվել, որովհետև իմ մամաս մանկավարժ եղել, պապաս էլ ինժեներ, բայց այդ մարկային միշտ մենք գիտեցել ենք, որ պետք է մենք չխաբենք, պետք է մենք մաքուր ապրենք, որովհետև մեզի Աստված չի ների, եթե մենք սխալ բան անենք, մենք բումերանգի հենց օրենքը միշտ կգործե ու միշտ այդ ամեն ինչը մեզի համար այդ մաքրությունը, այդ անկեղծությունն ու հենց այդ մարդ
արժեքներով, հա, մարդը ապրելու, մարդ մնալու, հենց այդ սկզբունքը մեր ծնողներն են մեր մեջ սերմանը, իհարկե կողքից Շարլ Ազնավուրի նման մարդիկ էլ իրանք լրացրել են ոչ մենակ ուտպես շատ անուններ կան, որոնք իրոք մեր ճանապարհին որպես մարդկության արժեքի սիմվոլ մենք վերցրել ենք ու մենք փորձել ենք իրանց նմանվել։ Можешь еще назвать своих учителей? Я так понимаю, что Азнавур это маэстро, а вот у кого ты еще учился, кого бы ты мог назвать своим учителем? Возможно, это не академические, не из университетов, возможно, это друзья, возможно, это совершенно незнакомые люди, но которые ты пытался равняться. Кого бы ты мог сказать еще, добавить список учителей? Իրականում իմ միջավայր սեղը, իմ շրջապատ սեղը, իմ մանկավարժս, անձի դաստիարակողը, բայց առանձնագորեն կուզենամ առանձնացնեմ հենց այդ հետ երկրաշարժան տարիներին, երբ որ նկարչական դպրոցը մեր Գորկու այգու հատվածում էր, արտոմիկներ էին, այդ ժամանակ իմ ընձի բախտ է վիճակվել մեր քաղաքի լավագույն վարպետներից, քանդակագործներից ու նկարիչներից դասավանդել, որը Կոշտոյան Զավենն է եւ Գասպարյան Հովանեսը Ծիբոն վստահորեն կնամսը, որովհետեւ ընձի համար առանցքային եղե մարդ տեսակը, երբ որ իրանցից գնացել ես դու լավագույնը եւ վարպետությունը վերցնել, բայց մինչեւ վարպետություն վերցնելը ուղղակի մարդ եղնելու այդ բանաձևը սորվել հասարակ, բայց անկեղծ ու մաքուր։ Ճիպոն դասվել եք։ Իհարկե։ Ու հենց իր այդ հարցն է հետաքրքիր, հենց ոչ ակադեմիական, որովհետև երբեմն այդ ակադեմիական այդ քաղաքակրթությունը հա կնախանգարե, երբ որ կզարկանա քաղաքակրթությունը, այնտեղ լիքը արժեքներ կոչնչանան իրականում։ А вот мы сейчас с тобой беседуем внутри твоей мастерской, но также ты много выставляешься и работаешь со всем миром. Можешь сказать, что для тебя, вот внешне этот мир, почему стоит быть дружелюбным к нему, почему стоит путешествовать, почему стоит смотреть на другие работы, почему стоит общаться с другими художниками? Что это может привнести? Мне привести или как? Քեզ կուտա, ինչի է պետք աշխարհի բանում մեջ գտնվել։ Ուրեմն երբ որ կուկա մի հատ տարիք ու մի հատ աշխատանքի մեջ դու կհասկանաս, որ դու անելիք ունիս ու սելիք ունիս արվեստի միջոցով ու քո սելիկը ոչ մենակ քո երկրիդ համար է, այլև ինքը համամարտկային է, դու կփորձես այդ սելիկը տեղ հասցնել ու փառք Աստծո, այս 7 տարիների ընթացքում, քանի որ ես 7 տարի է, ինչ զարդագործությամբ կզբաղվեմ ու այդ տարիների ընթացքում բավականին լուրջ փորձել եմ ներկայացնել ու ստացվել է հենց միջազգային հարթակներում իմ արվեստս ու իմ ոչ մենակ իմ արվեստս, այլ իմ սելիկս, որ այդ խաղաղության կոչը, խաղաղության մեսիջը, որը յուրաքանչյուր մարդու համար, յուրաքանչյուր պետության ու յուրաքանչյուր ազգի համար կարևոր է, առավել եւս այսօրվա հենց այս պահի մեր իրականության մեջ դիքսայով շարունակենք։ Ինձի համար հենց կարևոր ամենակարևորը իմ համար իհարկե էսթետիկ առումով քո աշխարհայացքիդ զարգացման հետ մեկտեղ միևնույն ժամանակ նաև կարևոր է որ քո փոքր պետությանը, քո քաղաքիդ պատմությունը ու քո քաղաքիցդ
ստեղծված ինչ որ մի փոքրիկ կդոր դու կավելցնես աշխարհում այն ստեղծված կդորների ու իրանց ինչ որ մի մասը կդարձնի։ Хорошо, тогда вопрос, наверное, уже непосредственно к твоей технике, в которой ты работаешь. А что стало, возможно, ключевым моментом, либо кто-то на тебя повлиял, что ты решил выбрать именно эту технику, именно работать с боеприпасами, при этом показывать, что боеприпас не только уничтожает, но и может созидать. Вот. Когда это в твоей жизни? Это было в 2015 году, 15 թվին, ուրեմն այս ամեն ինչը 15 թվին է սկիզբ առել, ինքը որևէ ինչ որ միշտ շատ հաջողակի այդ հարցը տրվել են ու նույն պատասխանն է, որովհետև առասպելական ինչ որ պատմություն չկա, երբ որ իմ փոքրիկներս այդ պիկնիկների ինչ որ անդառում մանկ ու կայինք որսորդական պատրոններ գտնեին, միշտ կարծեին սիգ ինչ կենեն, հա ամենալավագույն նոր կնար սեր կենտանի կսբանեն որսորդների համար, բայց երիկը սբանեն, երիկը ոչնչացնեն ու քիչ իրան չոր փորձեր երեխեքի համար էլ ինչ որ մադամ դրական պատասխան գտնեիր, հետո կփորձեիր նաև այն որ բրբդեիր, չէ ինչ պատասխան գտնես ու ինքը քաղաքապարն եկավ լավ արիլ է իրան մադամ փորձենք փոխակերպել ու նորից հետո արդեն այդ կոնցեպցիան արդեն ավելի հասունացավ, ավելի արդեն լրջացավ, ավելի դու փորձեցի իրան բերել կոնցեպտուալ հարթակ ու փորձել իր մշակել, իհարկե այդ մշակման փուլում իմ ախպերսել է իր դերը ունեցել, որը Ֆրանսիայում կապրի, այսինքն բոլոր այն հարազատները, որոնք որ վստահ են, որ մենք կրնանք դիգենենք, ես կրնամ դիգենեմ, իրանք փորձել են ինձ օգնել։ Մեկը պարգուճ կնես, մեկը պարգուճով, մենգերը պարգուճ է բերեն, մյուսը ու այդպես ինչ-որ ստացվեր, այսինքն ես կմտածեմ, որ եթե ինչ որ մի բան եմ, Աստված կցանկանա, որ դիք պետք է եղնի անկախ ամեն ինչից, ինչ որ առանց այս բանը կրնա եղնի։ Ты можешь коротко сказать, какой месседж своими работами ты хочешь донести до мира? То, что может разрушить հայերեն, այն ինչ նոր կարող է ոչնչացնել մարդուն, կարող է նաև ոչնչացնել այդ սկզբունքով հենց առանց կդիգե իմ աշխատանքից ու ես ուղղակի կուզեմ իմ աշխատանքներովս յուրաքանչյուր մարդու անադի փոքրից մեծ տարիքներ կարևոր չէ, ազգային պատկանելությունն է կարևոր չէ, որպեսզի հասկանան, որ յուրաքանչյուր մարդու ձեռքում է այն ագրեսիան, որը մենք ընդհանուր կպատկերացնենք, չէ ամեն մարդ կրնա իր միջավայրի մեջ փորձել այդ ագրեսիան վերացնել, մաքսիմումի հասցնել։ Ես վերցրել եմ ինչ որ թեժ նյութը, որը կներկայացնեմ, բայց իրականում մենք ստեղել բոլորս, եթե մեր մեջ այդ խաղաղությունը չգիտակցենք, չզգանք, մենք մեր մեջ ագրեսիվ եղնենք, մենք մեր գերների նկատմամբ, այսինքն մենք պետք է գիտակցենք ինքներս, եթե յուրաքանչյուր մարդ իր մեջ խաղաղ եղնի, իր միջավայրի, ընտանիքի մեջ խաղաղություն կեղնի, իր խաղաղությունը, այսինքն ընտանիքն էլ պետության մաս կկազմի, ուտպես մենք կնանք յուրաքանչյուրս, բոլորս գիտակցելով հասնենք դոր ու հենց իմ աշխատանքներից առանցքը ու կարևոր չէ որ հենց զարտի միջոցով, պատահականել չէ որ զարտի միջոցով, որովհետև ես այդ զարտը կնոջ համար, ինչի համար հենց զարտ, որպեսզի երեխեն փոքրուց կնոջ կրսկին տեսնելով այդ զարտը, այդ պարգուճը ինքը նաև այն հարցերի պատասխանն որ երբևէ ինձ իմ փոքրիկներս են տվել, իմ զարտս արդեն ուրիշ փոքրիկների տա, այդ կարիքը չեղնի հարցի։ Ու այդ հենց դի կուզենամ անպայմանսես, հենց այդ ինչի այդ այդ երեխուն նայելուց հետո այդ իմ կարծերս փորձեմ պատասխանը տալ, այն պատասխանի, որ նոր իմ երեխեքը սնձի են տվել, ու ես չեմ կնացել գտնեմ, էլի։ Почему стоит приехать в Гюмри и что гюмрийцы и сам город
может дать человеку и научить его? Այդ հարցին ես չեմ ուզել պատասխանել, որովհետև եթե ես պատասխանեմ, դիք նշանակի որ եւ որպես գյումրեցի ես կովաստ կենեմ, բայց այդ հարցին ավելի լավ կենի հենց Գյումրի եկողները իրանք գիտակցեն ու հասկանան իրանց ինչ կուտա Գյումրին ու ինչ պետք է տա ու ինչ է տվե։ И, наверное, последний вопрос. Назови топ-3 места твоих на свое усмотрение, что бы ты посоветовал посмотреть тем, кто приедет в Гюмри? Исключаемый. Кроме моего. Кроме Да, того. Где тебе нравится бывать в Гюмри, и что бы ты посоветовал увидеть людям, которые приедут? Ես մեր քաղաքի մեջում ես տեղ չկա որ ես խորհուրդ չտամ որ իրանք չեղնին իրականում դիք էլիքս եմ դիք կնա սուբյեկտիվ կարծիքս է բայց այդպես է բայց կուզենամ անպայման խորհրդի կարգով հա այն թանգարանները այն ինչ նոր ունենք իրանց հետ մեկտեղ մենք նաև ունենք անադներ մարդիկ որոնց որ իրոք կուզենայի որ մեկը մեր Արմեն Տեր Մգրչյանն է որը իրականում ինքը մեր օրյա վարպետն է, մայստրոն է, ես վստահ եմ որ ու վստահ եմ որ ինքը մենք պետք է վայելենք քան ինքը ներկայի իր ներկայությունը որովհետև ինքը արվեստի մեջ է նոր այն հնի ու նորի մի հատ նոր խոսք թողած վարպետ է ու այդպես էլի կան վարպետներ որոնց որ չեմ ուզի առանձնացնել բայց ինձ համար Արմենի արվեստը ինքը իր բնույթով ունիկալ է իսկ այն մնացածը մեր քաղաքի մեջ այնքան շատ են վարպետները այնքան շատ են արվեստագետներն ու այնքան շատ են այդ ստեղծող մարդիկ որ ես մի չեմ ուզի մեկի անունը տա այն մյուսինը պագաստողա բայց առանձնագիորեն չի կրնա Արմեն ինչը առանձնացնեմ որովհետև ինքը համաշխարհային մակարդակով իրականում շատ լուրջ արվեստագետ է ու ես ուրախ եմ որ ես իր հետ նույն քաղաքի մեջը կնա իրան հանդիպեմ ու բարևեմ ու մենք իրար հետ խոսանք։ Спасибо. Спасибо. Вам спасибо, merci.